Մեկնարկել է մատենամիջազգային դպրոցի Հայաստանի համայնքների արդյունավետ կառավարում թեմայով համայնքային պաշտոնյաների մասնագիտական զարգացման ծրագիրը, որի շահառուներ են Հայաստանի 15 համայնքներից համայնքի ղեկավարներ, ավականու անդամներ եւ համայնքային այլ պաշտոնյաներ։ Ծրագիրը համատեղ մշակվել է Մատենա եւ Սկոլկովո դպրոցների կողմից, որի նպատակն է էականորեն զարգացնել համայնքային պաշտոնյաների մասնագիտական եւ առաջնորդության կարողությունները։ Մեր նպատակն էր հենց փորձել դրսից բերել լավագույն փորձը եւ մյուս կողմից նաեւ տեղայնացնել Հայաստանի կարիքներին եւ դրա համար ներգրավել նաեւ Հայաստանի լավագույն փորձագետներին։ Մեր խնդիրն էր, որ մենք փորձենք բոլոր համայնքներին, հա, մենք բոլոր խոշորացված համայնքներին կապ ենք հաստատել, փորձել ենք այնտեղից ներգրավել ներկայացուցիչներ եւ այս պայն ունենք ավելի քան 2 տասնյակ ներկայացուցիչներ մոտ 15 համայնքներից եւ նաեւ մեր խնդիրն է նրանց միջև հա ստեղծել համագործակցության միջավայր, որպեսզի իրենք փորձեն իրենց գիտելիքներով փորձվել իրար հետ, իրենց փորձերով, գաղափարներով եւ այս տեսանկյունից փորձեն նաեւ համագործակցել։ Մատենան Հայաստանում գործող միջազգային դպրոց է, որի առաքելությունն է գիտելիքների կուտակման եւ համաշխարհային առաջավոր փորձի տարածման միջոցով նպաստել մասնագիտական հմտությունների եւ առաջնորդության կարողությունների զարգացմանը նրանց համար, ովքեր իրենց մասնագիտական ոլորտում մշտապես ձգտում են կատարելագործման։ Գաղափարը այն է, որ մենք փորձում ենք եւ անելու ենք ամեն ինչ, որ լավագույն աշխարհի փորձը բերենք Հայաստան եւ համայնքների ղեկավարները եւ ականի անդամները այդ հնարավորություն ստանան ինֆորմացիայի եւ փորձի փոխանցման, մյուս կողմից իրանք իրենց ծանոթանան եւ իրենց շփվեն եւ իրանք տեսնեն ամենքի իր ունեն հետաքրքիր պրոյեկտներ, որ կարող են իրանք կիսվեն եւ այդ կողմից դառնան շատ ճիշտ միջավայր, որի մեջ համայնքները կարող իրենց աշխատեն, իրենց դառնան մի խում մարդիկ, որ իսկապես իրականում օգնելով զարգացնել ամբողջ Հայաստանը։ Ապրելու երկիր կուսակցության համամասնական ընտրակարգով ընտրված ավականու անդամներն այս օրերին մասնակցել են համայնքային պաշտոնյաների մասնագիտական զարգացման ծրագրի առաջին մոդուլին։ Կուսակցությունը կարևորում է իր թիմի կարողությունների զարգացումն ու կատարելագործումը։ Կուսակցությունը մեզ ընձեռնել է հնարավորություն մասնակցելու այս ծրագրին կրթական որպես տեղական ինքնակառավարման մարմնի անդամներ։ Ես կարևորում եմ շատ մեր մասնակցությունը այս ծրագրին, որովհետև մենք տարբեր ասպարեզներից ենք դարձել ընտրվել ավականու անդամներ եւ շատ կարեւոր է, որպեսզի հենց հանրային կառավարման ոլորտում որոշակի գիտելիքներ եւ հմտություններ ձեռք բերենք։ Եվ գիտենք, որ պետության զարգացումը, պետական կառավարման եւ տեղական ինքնակառավարման հատկապես զարգացումը կախված է նրանից, թե ինչպիսի որակյալ որոշումներ կկայացնենք, իսկ որակյալ որոշում կայացնելու համար պիտի համապատասխան գիտելիքներ եւ հմտություններ ունենալ։ Ապրելու երկիր կուսակցությունը վստահ է, որ միջազգային ձևաչափով անցկացվող բացառիկ ծրագրի մասնակցությունը կարող է նոր որակ ու դրական փոփոխություններ բերել համայնքների կառավարման ոլորտում։ Երկրի զարգացման գործընթացում նպաստելով պրոֆեսիոնալ, պատասխանատու եւ իրենց գործին տիրապետող պետական ծառայողների թվի աճին։ Մատենայի դասընթացը երկու ուղղվածությամբ պետք է լիներ՝ համայնքային պաշտոնյաների համար նախատեսված եւ բիզնես առաջնորդության դասընթաց։ Մենք մասնակցել ենք համայնքային պաշտոնյաների համար նախատեսված դասընթացին եւ ակնկալիքները առաջին մոդուլից հետո լիարժեքորեն բավարարված են։ Դասընթացի ժամանակ ներկայացվել է միջազգային փորձը եւ դրա մասին են խոսում նաեւ այն, որ ծրագրի էքսպերտների եւ փորձագետների ցանկում ներառված են Լիոնի նախկին քաղաքապետը, Մոնրեալի խորհրդի նախկին ղեկավարը, ինչպես նաեւ տեղական ինքնակառավարման մարմնի փորձագետներ են ներկայացված, ընդգրկված։ Հետաքրքրական է, որ ներկայացված է միջազգային փորձը արևելքից արևմուտք, այսինքն ներկայացված է թե Ռուսաստանի Դաշնության փորձը, ներկայացվում է թե Եվրոպայի եւ թե արևմտյան մյուս աշխարհի, Կանադայի եւ ԱՄՆ-ի փորձը, եւ հետաքրքրական է, որ ոչ միայն տեսական գիտելիքներ են տրվում, այլ նաեւ պրակտիկ գիտելիքներ։ Այս մասնագիտական ծրագիրն իր համակողմանիությամբ ու խոսքային բնույթով բացառիկ է համարվում ոչ միայն Հայաստանի, այլև ամբողջ աշխարհի կառավարման համակարգերի համար։ Զարուհի Սահակյան, Հայկ Կարապետյան, Երկիրն Այսօր։